բոլորին այսօր միասին կլուծենք մաթեմատիկայի միասնական քննության թեստեր։ Հիմնականում կլինեն լոգարիթմերի վարժություններ, լոգարիթմերի վարժություններ, որոնք որոնք անցել են քննության ժամանակ, միասնական քննության ժամանակ։ Իսկ այս կլինի լոգարիթմերի առաջին մասը, քանի որ շատ են վարժությունները շատ ես կանեմ լոգայտների մաս 2, 3 եւ շատ նանավոր է նաեւ 4, որբիսի մենք անենք բոլոր վարժությունները, որոնք որ վերաբերվում են լոգայտներին եւ որոնք որ այսպես ասած եղել են քննության ժամանակ միասնական։ Ահա, եկս սկսենք օ, ամենավաղ 2012 ամ, թվականից, որտեղ դա ամենահին քննական թեստն է, որ ես գտել եմ ինտերնետից սկսենք 2012 թվականից 12-13 թվականից ամենահեշտ վարժությունը, որը որ, որ լոգայտների վրա լոգայտների վարժությունն է, դա այս տիպի վարժությունն է։ Ուրեմն, ը սալուցելու համար, սալուցելու համար մենք պետքա իմանանք աստիճանի օրենքը։ Այսինքն, եթե մենք ունենք լոգարիթմ Եթե մենք ունենք լոգարիթմ x-ի բազայով a-ն, որը որ հավասար է լոգարիթմը x-ի բազայով b-ի մենք, այսպես ասած, կարող ենք x-ի աստիճան բարձացնել a-ի չէ զախ կողմերում, սա ողակի, որ պիսի դուք ողիկան հասկանաք, հավասարության a-ի չէ զախ կողմերում x-ի աստիճան ենք բարձացնում, ողակի Եվ մենք ստանում ենք ան հավասար է B, որովհետեւ դուք այս էս պետք է իմանաք, որ X-ի լոգարիթմ X-ի բազայով ինչ որ մի A տիվը հավասար է A։ Այսինքն կոնկրետ այս դեպքում մենք ունենք կոնկրետ այս դեպքում,ստեղից գրեմ, մենք ունենք, որ լոգարիթմը 3-ի բազայով 4x-ից հանած 2-ը փոքր է լոգարիթմ 3-ի բազայով x-ին գումարած 6-ից 16-ից գնանք 16-ից այստեղ կոնկրետ մեր x-ը մեր 3-ն է, այսպես ասած, եւ մենք բնականաբար ողոգի կան հասկացել ենք, կարanak մի անգամից գเรնք, որ սա նայev նշանակում է, որ և, 4 x-ից / 2-ը փոքր է x-ին = 16-ի նորից եմ ասում գրեմ ուրիշ ժամանակ եթե եթե դες չի կարող եք սուղակի նշել որ ո՞նց է կարելի այսպես որ գրել եք 3-ի լոգարիթմ 3-ի 4x / 2-ը փոքր է լոգ 3-ի լոգարիթմ 3-ի 3-ի բազայով x-ին = 16-ի և հետո նոր գրեք, բայց հիմնականում թեստի ժամանակ, քանի որ դուք ժամանակ չունեք կորցնելու, այսպես ասած, ավելի լավ կլինի միանգամից արդեն եթե դուք նկատել եք, անցնեք սրան։ Հետո մենք մնականաբար կստանանք, որ x-ը աջ ծաղբերելով եւ -2-ը աջ տանելով կստանանք 3x-ը փոքր է 18-ից եւ x-ը փոքր է 6-ից։ Բայց 우ชาดิ 우ชาดิ ուշադ, ըղեք, որովհետև ստեղը հնի, ստեղը հարցը չի վերջացել։ Հիշեք միշտ, որ լոգարիթմի ներսի արտայտությունը միշտ պետք է մեծ լինի 0-ից։ Միշտ պետք է մեծ լինի 0-ից, այսինքն երկու մեր արտայտությունները պետք է մեծ լինեն 0-ից։ Այսինքն, 4x / 2-ը պետք է մեծ լինի 0-ից և x-ին գումարած 16-ը պետք է ի մեծ լինի 0-ից։ Այսինքն x-ը պետք է մեծ լինի 2-ը տանում եմ աջ բաժանումում 4-ի, ստանում եմ 1/2։ Այսինքն x-ը մեծ լինի 0.5-ից։ Եվ x-ը պետք է մեծ լինի -16-ից։ Հա -16 հիմա x2 երկու, երկու պայմաններից մենք ընտրում ենք իհարկե միայն մեկը, որովհետև մենք գիտենք, որ 0.5-ը ավելի մեծ է, քան թե -10, քան թե -16-ը։ 0.5-ը ավելի մեծ է, քան թե -16-ը։ Էնպես որ x-ը մեծ է -16-ի պայմանը, այսպես ասած, այլ իմաստ չի ունենում x-ը մեծ է 0.5-ի պայմանից հետո։ Այսինքն մենք ունենք ընդհանուր մենք ունենք ընդհանուր երկու պայման երկու պայման Առաջին պայմանը դա n-երի ինչ որ մենք գտանք x-ը փոքր է 6-ից եւ երկրորդ պայմանը որ x-ը մեծ է 0.5-ից Հիմա հարց Արդյոք 6-ը եւ 0.5-ը մեր պայմանի մեր ինտերվալի մեջ են լինելու Ոչ։ Ինչու՞, որովհետև մենք մենք եթե մեծ կամ հավասար լիներ, մենք կգե եկեք sense գրենք։ Մեծ է կամ հավասար կամ փոքր է կամ հավասար լինելու ժամանակ մենք այս sense նշաններ ենք դնում, ինչը որ նշանակում է, որ մենք ինտերվալի մեջ ենք։ Նու թվի կոնկրետ թվի վերաբերել։ Երբ որ մեծ ենք կամ ուղակի փոքր ենք, մենք փակը գծեր ենք դնում ընդ ամենը, որը որ նշանակում է, որ կոնկրետ թվալ թիվը ինterval-ին չի պատկանում։ Եվ դա և կոնկրետեզ դեպքում 6-ը ինtervali մեջ չի, որտեղ մենք հավասար չենք 6-ին։ Մենք ստուգակի փոքր ենք 6-ից եւ մեծ ենք 0.5-ից։ Այսինքն մենքստեղ պետք է ընդհանրապես բաժակ գծենք։ ունենք Այսինքն մենք լինելու ենք մեծ 0.5-ից, այսինքն 0.5-ը մեր ինtervali, այսպեսաս առաջին թիվն է, բայց ինtervali մեջ չի, փագիցը սենց ենք դնում։ Եվ պետք է փոքր լինենք 6-ից։ Այսինքն 0.5-ից, 0.5-ից մինչեւ 6 այə ճիշտ է, բնականաբար 4 պատասխանը։ Ասնենք միս վարժությունը։ Ահա միս վարժությունը ի քիչ ավելի, այսպես ասած, բարդ է, այս վարժությունը ընկել է 2013-ից, 12-ից 13 թվականներին։ Ահա կոնկրետ էս վարժությունը լուծելու համար առաջներ պետք է նայեք, ինչ կա այտենս մի լոգարիթմ, որ մենք կարող ենք միանգամից նրան նրա տիպը հաշվել։ Դա լոգարիթմ 1/2-ի բազայով 8-ն է։ Հիմա ցածերեմ թե ոնց։ Մենք գիտենք, որ դուք պետք է իմանաք հետևյալ կանոնը, որ նորից նույն կանոննա, բայց դու գիտեք, որ լոգարիթմը պետք է իմանաք, որ լոգարիթմ x-ի բազայով a հավասարա ինչ-որ մի c թվի, դա նշանակում է, որ a-ն պետք է հավասար լինի x-ի c-ի աստիճանը որտեղից է գալիս այս կանոնը նոր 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 կանոնից, որտեղ ես աչ և ձախ կողմերում բարձացել եմ x-ի աստճան, այսինքն x-ի լոգարիթմ x-ի բազայով a-ն պետք է հավասար լինի x-ի c աստճան, եւ մենք տեսանք, որ լոգարիթմ x-ի բազայով a-ն հավասար է a-ին, այսինքն a-ն, այսինքն a-ն հավասար է x-ի c աստճան։ Հիմա ինչի՞ եմ ես սսի գրում։ Մենք կարող ենք այս օրենքով շատ հեշտ հաշվել թե inչի հավասար լոգարիթմ 1/2-ի 8-ը հիմա գրենք լոգարիթմ 1/2-ի 8-ը հավասար է ինչ-որ մի ց թիվ բարձացնենք 1/2-ដաս չան 1/2-ի ց-ը ասջան այսինքն ստանում ենք որ 8-ը հավասար է 1/2-ի CH-ը։ Այ, նորից մի կանոն կա, որ դուք պետք է բարտա դիր իմանաք։ Դա այն է, որ 1/IN-ի աչճանի դա հավասար է I - N-ի աչճանի։ Այսինքն,ստեղ կոնկրետ 8-ը հավասար կլինի 2-ը այստեղ միշտ 1 աչճան է, 2-ի 1 աչճան է, այսինքն հավասար կլինի 2-ի -1 աչճան։ 2-ի -1-ի աստիճան C որովհետեւ մենք ունենք C-ը այստեղ կոնկրետ C, որովհետեւ մենք ունենք 1/2, այսինքն 1/2-ը դարråվ 2-ի -1-ի աստիճան, եւ C-ն իջավ ներքև դարråվ 2-ի -C աստիճան։ Ինչու՞, հետեւյալ օրենքով, որ a-ի n աստիճանը բացարձացած m աստիճանի հավասար է a-ի n * n-ը n անգամ m-ի աշջան բազմապատկվում է çıխառն եք հանկարծ i n աշջան անգամ i m աշջանի հետ որի դեպքում մենք ստանում ենք i n գումարած m աշջան I think այստեղ այստեղ մի քիչ եթե դետալներով գնանք այստեղ ստացանք 8 = նորից եմ գրում նույն բանը, հա։ 2-ի -1 աստիճան բարձացած C աստիճան, որը որ հավասար է 2-ի -C աստիճան։ Սա ես մի անգամից գրեցի՝ -1 * C + C։ Հիմա, հիմա մենք գիտենք, որ 8-ը հավասար է 2-ի 3 աստիճանի։ 2-ի 3 աստիճանը, այսինքն, հավասար է 2-ի -C աստիճանին, քանի որ 8-ն է հավասար 2-ի -C աստիճանին, 2-ի 3 աստիճանն էլ կհավասար լինի։ Մեր 2-ի -C աստիճանի և ցեն ասց ձեզ ինչի պետք է հավասար լինի երբ որปիսի հավասարություն լինի -3-ի ինչու որովհետեւ մեզ -3-ի դեպքում մենք կստանանք - -3, այսինքն երկուսի 3 աստիճան, այսինքն կունենանք հավասարություն։ Այսինքն լուծեցինք մեր այսպես ասած լոգարիթմը S եւ ստացանք, որ լոգարիթմը 1/3-ի բազայով 8-ը հավասար է ինչ որ մի ց թվի եւ այդ ց թիվը հավասար է -3-ի։ Այսինքն մենք ստացանք, որ մեր համարժումը -3 է։ Լոգարիթմը 1/2-րդ բազայով 8-ը դա հավասար է -3-ի։ Բայց հիմա պետք է ձեր փազատենք assessment-ից մենք հայտարում ունենք լոգարիթմ 3-ի բազայով 2-ի անգամ լոգարիթմը 2-ի բազայով 27 եւ -3-ի հարցեր, բնականաբար մեր համարջում։ Ա հիմա այս դեպքերում մենք պետք է փորձենք կրճատել լոգարիթմները իրար հետ, այսինքն կոնկրետ այս դեպքում լոգարիթմը 3-ի բազայով 2-ը պետք է փորձենք կրճատել լոգարիթմը 2-ի բազայով 27-ի հետ։ Հիմա սրանան նալուամը մեզ պետք է հետևյալ օրենքը, որ լոգարիթմը i-շուր մի a բազայով b = լոգարիթմ x բազայով b-ն բաժանած լոգարիթ x բազայով a uh, x-ը դա մեր ցանկացած uh, այսպես ասած բազան է դա կլինի կլ 10-ը դա կլինի կլ 5-ը դա կլինի կլ արմատ 2-ս կամ 1000-ը դա մենք ենք որոշում կոնկրետ այս դեպքում կրճատելու համար մենք պետք է ընտրենք մնականաբար x-ի փոխարեն 3-ը այսինքն նույն principle-ով լոգարիթ 2-ի բազայով 27-ը պետք է հավասար լինի լոգարիթմը 3-ի բազայով 27-ին բաժանած լոգարիթմ 2-ի բազայով 20 3-ի բազայով 2-ին։ Որովհետև կոնկրետ դա մեր an 2-ի է հավասար։ Տեղադրում ենք, ստանում ենք -3-ը բաժանած լոգարիթմ 3-ի բազայով 2-ը անգամ լոգարիթ 3-ի բազայով 27 բաժանած լոգարիթ 3-ի բազայով 2-ի։ Եվ այստեղ նկատում ենք, որ մենք կարող ենք կրճատել, այսպես ասած, մեր լոգարիթ լոգարիթ 3-ի բազայով 2-սները։ Այսինքն, ստեղեմ շառնակում։ Այսինքն, ստանում ենք մենք, որ ստանում ենք մենք, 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 մենք -3-ը բաժանած լոգարիթ 3-ի բազայով 27-ի Հիմա մենք մենք հաշվել լոգարիթ 3-ի բազայով 27-ը լրիվ նույն օրենքով ենք հաշվում, ենք գիտենք որ լոգարիթ 3-ի բազայով 27-ը հավասար է ինչովի c-ի թվի, այսինքն 27-ը հավասար է 3-ի c-ի աստճանի, եւ մենք գիտենք որ 27-ը դա 3-ի խորանարդն է, այսինքն 9 անգամ 3-ը Այսինքն c = 3։ 3-ի քառանորտը հավասար է 3c-ի, c-ն հավասար է 3-ի։ Այսինքն լոգարիթմը 3-ի բազավ 27-ը հավասար է 3-ի։ Եվ մեր ընդհանուր պատասխանը, պատասխան, ը մեր պատասխանը դինում է -3-ը բաժանած 3-ի, այսինքն -1։ -1 մեր պատասխանն է 2-ը -1։ Աստենք հաջորդ վարժությունը։ Հաջորդ վարժությունը անցել են նույնիսկ 2.18-ից 12-ից 13 թվականներին։ Նույն նմանատիպ վարժություն, ավելի հեշտ, ավելի հեշտ։ Մենք ունենք լոգարիթմը լոգ լոգ ահինգի բազավի երեքի 20-ը հավասար է լոգ 2-ի բազավ 4-ը լոգարիթմն 2-ի բազավ 4-ը զա միանշանական մի անմիջապես պետք է իմանալ որ սա հավասար է 2-ի նույն մեթոդով կարող եք ասել կարող եք ասել որ 4-ը հավասար է 2-ի ց աստիճան որ 4-ը դա 2-ի քառակուսին է, որը որ հավասար է 2-ից^2-ը հավասար է 2-ի, բայց ավելի արագ քի լինի, որpիսի համարաները դուք միանգամից նկատեք եւ ասեք, որ ահա log 2-ի 4-ը 2-ի քառակուսի, այսինքն log 2-ի 4-ը դա 2-ն է։ Այսինքն մենք ունենում ենք, որ լոգարիթմ 5-ի բազայով 3x / 20-ը հավասար է լինում 2-ի Նորից, այսպես ասած, եմ, նորից, այսպես ասած, լոգարիթմի օրենքը պետք է կիրառենք։ Դե եթե կիրառենք հետեւյալ հետև կերպ, 5-ի աստիճան պետք է բարձացնենք, այսինքն ունենք 5-ի լոգարիթմ 5-ի բազով 3x / 20, որը որ հավասար է 5-ի քառակուսի որը որ հավասար է 5-ի քառակուսու 5-ի քառակուսին դա 25-ն է։ Մենք ստանում ենք 3x-ից հանած 20-ը հավասար է 25-ի։ Նորից նույնն օրենքով 5-ի լոգարիթմ 5-ի բազայով 3x-ած 20-ը իջացնում ենք ներքև։ 3x-ած 20-ը 20-ը տանում ենք, այսինքն լինում է 3x = 45, 45, այսինքն 3x-ը բաժանած 45-ի 10-ն է։ Այսինքն մենք ստացանք առաջի պատասխանը։ Նորից նմարատի վարություն եւ սա է, ինչ թվում է ավելի արագ կարող ենք անել իրար հետ, ճիշտ կարանք բարձացնենք 0.25-ի աչքան մի անգամից գտնենք, որ x * 3-ը հավասար է 0.25-ի -2 աստիճան։ Մենք գիտենք, որ 0.25-ը, استեղ պար պետք է հիմանալ, որ 0.25-ը դա 1/4-ն է, այսինքն 1-ը բաժանած 2-ի քառակուսի։ 1-ը բաժանած 2-ի քառակուսին դա 2-ի -2, -2 աստիճանն է։ Այսինքն x^3-ը հավասար է 2-ի -2 աստիճան բարձրացած -2 աստիճան։ Չէ։ 0.25-ը մենք տեսանք, որ 0.25-ը հավասար է 2-ի -2, -2 աստիճան։ Եվ տեղադրում ենք սա հիմա 0.25-ի փոխարեն, բայց քենք ողանում, որ 0.25-ը բartzածած է -2 աստիճան նույնպես։ Ամենսուրը ստեղ նույնպես -2 է։ Հիմա x * 3-ը հավասար է լինում 2-ի -2 * -2 = 4, որը որ հավասար է 2 * 4 = 8, որը որ հավասար է 16։ X-ն էլ հավասար է լինում 16-ից հանած 3, այսինքն 13։ Այսինքն պատասխան երկրորդ 13։ Այսպես մի օրինակ՝ լոգարիթմը x-ից 25, երբ որ չենք գրում, երբ որ չենք գրում, բազան դա նշանակում է 10-ի բազայով է։ Նա լրիվ նույն ձև ենք, լրիվ նույն, լրիվ նույն հաշվարկնա ոչ մի արտասովոր բան չկա։ 2, 2 10-ի աստիճան ենք բարձացնում լոգարիթմ x-ից / 25, փոքր է 10-ի քառակուսուց x-ից 25-ը փոքր է 100-ից x-ը փոքր է 125-ից։ Եվ այստեղ ուրախadir, ուրախadir, որովհետև երկրորդ պայմանը նաև որ միշտ պետք է լոգարիթմի միջինը մեծ լինի 0-ից։ Այսինքն x-25-ը պետք է միշտ մեծ լինի 0-ից, այսինքն x-ը մեծ լինի 25-ից։ Մեր երկու պայմաններն են, երկու պայմաններն են, որ x-ը մտնենի 25-ից եւ x-ը փոքր լինի 125-ից։ Այսինքն x-ը 25-ը եւ 125-ը ինտերվալի մեջ չեն ըստ նշանների։ Եվ այսպես փոքր փակից այն դնում, այսպես փակից այն դնում եւ գրում ենք 25-ից ամենափոքրը 25-ից միջև 125։ Պատասխան 3-որդ։ ը միջվարժությունը ը միջվարժությունը այսպես ասած մի քիչ ավելի մի քիչ ավելի բարդ է բայց այսպիսի վարժությունների դեպքում հիմնականում տեսեք անգերեն 62-րդ հարցը եւ բավականին բարդ է որտեղ միայնสนակ անկնության ժամանակ հա վերջի հարցերը ավելի բարդ են քան ստե սկզբի հարցերը ը եւ սկսենք ինչպես են անում այս վարժությունը Սկզբից դուք պետք է սկսեք, այսպես ասած, բարձեսնեն արտահայտությունը։ Ոնակ է 3-ը միանգամից կարող եք տալ 2-ին, այսինքն դուք պետք է իմանաք, որ a լոգարիթմ x-ի բազայով b հավասար է լոգարիթմ x-ի բազայով b a-ի աճան։ Այսինքն ցանկացած բազայով լոգարիթմի ժամանակ դուք a-ն բազmapատկումից կարող եք տալ միանգամից աճան։ Հիմա մենք ունենք այստեղ բնականաբար 3-ը տալիս եմ 2-ին, լինում է 40 լոգարիթմ 2-ի խորանարդ, որը որ հավասար է 8-ի, ինչպես տեսնում եք, անգամ ես մի անգամից գրում եմ 1/4, 0.25-ը 1 1/4-ն է, 1-ը բաժանած 4-ի լոգարիթմ 8 հավասար է և, հավասար է 40 լոգարիթմ 8 անգամ մենք տեսանք, որ 1/4-ը հավասար է 2-ի -2 աստիճան։ Այսինքն 2-ի -2, այսինք 2, -2 լոգարիթմ 8, որը որ հավասար է, մենք կարող ենք ընդամենը -2-ը բազมา պատկել լոգարիթմ 8-ով։ Հմ։ Ա-, ա 40 log 8 անգամ 2 - 2 log 8 Ամ հիմա, այսպես ասած, մենք գիտենք, որ լոգարիթմը, այս լոգարիթմը ինչ որ գրածա ստեղ, դա 10-ի բազայով է։ Այսինքն, մեզ պետք է այնպես անել, որպեսզի մենք ինչ որ մի 10 ստեղծենք այս թվերից։ Որ թվից կարող ենք 10 ստեղծել աս զես յարքի 40, 40-ից 40-ը հավասար է 4 * 10։ Այսինքն սա հավասար է 4 * 10 բարձրացած լոգարիթմ 8 ^ 2 - 2 լոգարիթմ 8, չե։ Եվստեղ եւս եվ մի օրենք պետք է դուք իմանաք, որ a * b-ի n-ը a * անգամ անգամա անգամ, Որպես գումարած այլ անգամ a * b-ի m-աշջանը անգամ նորից եմ գրкнуմ հավասար է a-ի m-աշջան անգամ b-ի m-աշջան որը որ իհարկե տարբեր է a + b-ի m-աշջանիցը çıխառնել çıխառնել a * b-ի m-աշջանը հավասար է a-ի m-աշջան անգամ b-ի m-աշջան եւ մենք գիտենք որ ստեղ մնականաբար կարող ենք դնել 4-ի լոգարիթմ 8-ի աստիճան անգամ 10-ի լոգարիթմ 8-ի աստիճան անգամ 2-ի -2 լոգարիթմ 8 աստիճան մեն եւ մենք գիտենք որ 4-ը 2-ի քառակուսին է այսինքն 2-ի քառակուսի լոգարիթմ 8-ի աստիճան անգամ 10-ի լոգարիթմ 8^n անկան մի 2^-2 log 8^n եւ որը որ, որ հավասար է։ Այստեղ ուշադիր։ 10-ի log 8^n-ը 10-ի log log 10-ի log 8^n-ը դա նույնն է ինչ ոնց որ գրեք 10-ի logարիթմ 10-ի բազայով 8^n, համաձայն եք։ Ես ասացի, որ չենք գրում, ուրեմն 10-ի բազայովը։ Այսինքն Նույն օրենքն է, ինչ որ մենք օգտագործել ենք առաջ։ 10-ի 10-ը բարձացածը լոգարիթմն է, 10-ի բազայով 8-ի, որը որ հավասարին 8-ի։ Ահա, այսինքն,ստեղ մենք ունենանք 8, սա կհավասարվի 8-ի, եւ մենք ունենանք, այսինքն, 2, լոգա այստեղ 2-ի քառակուսի լոգա 8-ի աշջանը դա 2-ի լոգարիթմ 8 աշջան լոգա 8-ի աշջանը անգամ։ 8, որտեղ ça հավասար է 8-ի անգամ 2-ի -2 լոգարիթ 8, որը որ հավասար է 2-ի 2-ի 2 լոգարիթ 8 անգամ 2-ի -2 լոգարիթ 8։ Եվ աս մի օրենք, i n-աշջան անգամ i m-աշջան հավասար է i n-ին գումարած Մաշչյան, չէ՞։ Մենք անպետք է նույն թիվը լինի։ Չես երկուսը եւ երկուսը, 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 երկուսը նույն թիվն են, բա։ Եվ մենք ընդհանրապես ընդ կարող միանգամից կարող ենք այսպես գրել իրաց 2-ի 2 լոգարիթմ։ Էկեք ես իրար կող գրեմ, որ պիսի շատ միանգամից չանեմ, որ չխառնվեք։ 8 աշչյան եւ ստեղից միանգամից կարողam գրել 2 2-ի լոգարիթմ 8 աշչյան գումարած -2 լոգարիթ 8 աստիճան եւ իհարկե անգամ 8 հետո առանձին եւ Դու պետք է իմանաք, որ a0 աստիճանը հավասար է 1-ի, ցանկացած tv0 աստիճանը հավասար է 1-ի, եւ մենք ընդհանրեն ստանում ենք 8։ Այսինքն պատասխան 8։ Սա հավասար է 8-ի։ Ահա, անցանք առաջ։ Մենք արեցինք 2012-ից 13 թվակների վիդեոները։ Հիմա դիտեք հաջորդ վիդեոն որըսի անենք 2013-ի 14-րդ ականի վարժությունները լոգայթների վրա շնորհակալություն